գունջը կազմում ազգային արժեքային համակարգ, արտաքին քաղաքականության կողմնորոշումը ըստ ազգային արժեքային համակարգի, այսինքն ես նույնացնում գրեթե ունեմ ազգային անվտանգության հարց, այստեղ բանակի հարցը գալիս, նաև գրաբարի անվտանգության հարց, գրաբարը պետք է վաղմանից սկսել դասավանդել, այս բոլորը մի փունջ են կազմում, այնպես որ իրարից առանձնացնել չի կարելի, եթե մենք ազգ ենք, քաղաքացիներից կազմված պետություն ունենք, պետություն, որ ունի իր քաղաքացիները, ապա այս բոլոր խնդիրները էական են ու լրատար, բայց եթե կիրառելու տեսակետից առաջնահերթության մասին խոսենք, օրինակ ազգային արտաքին քաղաքականության ազգային ռազմավարություն մի քիչ ժամանակ է պահանջում, ժամանակադրությունը դա ժամանակ պահանջում է ռազմավարություն, բայց դա այնպեսի բան է, որ ինձ վաղը կարելի ասել, սկսում ենք ժամանակադրության բարեփոխումների նախապատրաստումը, ներկայացրեք նախագծեր, ներկայացնում են նախագծեր, ներկայացրեք մոտեցումներ, ձևավորում ես հանձնաժողով, ինչ վերաբերում է արտաքին քաղաքականության ռազմավարությանը, դա նույն կերպես անում, բայց նա երկար կարողատեր, իսկ սա երկու շաբաթվանից մասին ես, ունենք հետևյալ նախագծերը, մասնագետները քննարկում են, հրացական և այլն և այլն։ Ամեն դեպքում հիմքերի հիմքը քաղաքացու իրավունքներն են, որևէ պետության մեջ քաղաքացին է, և առաջին հերթին պետք է սկսել այդ իրավունքների ընդլայնումով։ Իհարկե, երբեք չի մոռանալ։